Շնորհակալություն։ Ես երկրորդ հոդվածից մեջ բերում անեմ, երբ սահմանվում են հասկացությունները, ռազմական անվտանգություն ինչի պահպանության համար փաստացի ստեղծվում է։ Ուժի կիրառման կամ դրա կիրառման սպառնալիքի հետ կապված արտաքին և ներքին ռազմական սպառնալիքների, կողմերի քաղաքացիների և հասարակությունների կենսական կարևորություն ունեցող շահերի պաշտպանության վիճակը։ Արդյոք սա նշանակում է, եթե օրինակ, հա, Ռուսաստանում լինում է Մայդան, մենք պարտավոր ենք միջամտել ինչ-որ կեր, կամ հակառակը, եթե, ասենք, Սաստան ծրայի նման որևէ գործողություն է տեղի ունենում Հայաստանում, ուրեմն պետք է ռուսական կողմը միջամտի, և առհասարակ ինչ պարագայում և ինչ ճանապարով կարող է ռուսական զորքը այս համաձայնագրի շրջանակներում մտնել Հայաստան, Հայաստանի Հանրապետության տարածք։ Շնորհակալություն։ Դեք խոսքը իհարկե քաղաքական ակցիաներին չի վերաբերվում և տվյալ երկրի դերքաղաքական և հանրային կյանքին չի վերաբերվում, քանի որ այսօր մեր ձավոր արևելքն ցույց է տալիս, թե ներքին ինչպիսի վտանգներ կարող են ծագել այս կամ այն պետության մեջ, բնականաբար նաև համաձայնագրով նախատեսվում է ներքին սպառնալիքների, ռազմական սպառնալիքների, այլ սպառնալիքների մասին չի խոսքը, ներքին ռազմական սպառնալիք, ներքին ծագում ունեցող ռազմական սպառնալիքների դեմ համապատասխան գործողություններ, եթե իհարկե կողմերը գալիս են ընդհանուր համաձայնության այս հարցում։ Այստեղ միակողմանի գործողություններ և ներխուժում համապատասխան տարածաշրջան բնականաբար չի կարող տեղի ունենալ։ Հարցականքում եք, պարոն Գորգիսյան, խնդրեմ միացյանի։ Հիմա եթե փաստորեն Չեչնիայում ապստամբություն լինի, մենք պարտավորված լինելու ենք միջամտել ենթադրենք, հա, որովհետև ռազմական գործողություն կոնկրետ։ Եվ հակառակը, եթե մեր մոտ ասենք դրա կարիքը լինի, ինչ ճանապարհով և ինչպես են ռուսական զորքերը գալու Հայաստան, և կարծոք ինչ-որ կոնկրետ դեպք, որ այդ պարագայում այո պետք է զորքերը գան։ Պարոն Գորգիսյան, յուրաքանչյուր կոնկրետ դեպքի համար տեղի ունենում պլանավորում զորամիավորումների, որի վերաբերյալ կողմերը միմյանց ծանոթում են և միմյանցից IT միջոցով պահանջում են, թե տվյալ խնդրի լուծելու համար ինչ զորատեսակներ, ինչ քանակությամբ է անհրաժեշտ, ինչ համապատասխան տեխնիկա։ Հիմա եթե մենք գնահատենք, որ անհրաժեշտ է նաև ռուսական այս կամ այս ստորաբաժանման մասնագիտացված ստորաբաժանման մասնակցությունը, դա արդեն մեր կողմից կայացված որոշման արդյունք է։ Այստեղ մեր փոխարեն որևէ մեկը չի գնահատելու մեր նկատմամբ սպառնալիքը։ Մեր բարձրացած խնդրի վերաբերյալ բնականաբար լինելու է համատեղ գնահատական և համատեղ գործողությունների մշակում։ Նույնքերպ նաև մենք ինքներս չենք Ռուսաստանի դաշնության փոխարեն գնահատելու ներքին սպառնալիքները ռազմական։ Համապատասխան Հայտի և համապատասխան կանոնակարգով նշված արդեն դիմելու պարագայում, բնականաբար միացած ուրախումը կարող է նաև Հյուսիսային Կովկասի տարածաշրջանում իրականացնել համապատասխան գործողություններ կողմերի համաձայնության և լիարժեք մտահղացման պարագայում։